Բարև ձեզ, այսօր 2014 թվականի մարտի 25-ին ԱՄՆ-ի նախագահ Օբաման ելույթ է ունեցել Սպիտակ տանը եւ հայտնել, որ Պուտինի ռուսական զորքերի մտցնելու դեպքում ԱՄՆ-ը նույնպես չի հապաղի եւ կդիմի ռազմական գործողությունների։ Այս տեղեկությունը տեղի լրագրողներին է հայտնել մամուլի խոսնակը։ Բարև ձեզ։ Քիչ առաջ պաշտոնական Կրեմլը տեղեկացրեց, շնորհավորեց ժողովրդին Ղրիմին միանալու առիթով։ Այնտեղ տեղի ունեցող հանրաքվեի ժամանակ մարդիկ բնակչության 90%-ից ավելին կողմ էր քվեարկել Ռուսաստանին միանալուն։ Այս քայլով ի վերջո Ռուսաստանը հակառակվեց ԱՄՆ-ին եւ մենք ապագա զարգացումների մասին ձեզ կտեղեկացնենք անպայման։ Բարի ուշ երեկո, վայկյաններ առաջ Սանտիագո Բերնաբեո մարզադաշտում ավարտվեց Բարսելոնայի եւ Ռեալի դիտարժան եւ լարված հանդիպումը։ Հաշիվը 3-4 է հոգուտ Բարսելոնայի, միավորների տարբերությունը հասցվել է 1-ի։ Բարև ձեզ, ես գտնում եմ Օսկար 2013 կարմիր գրքում, ահա դուք տեսնում եք Բրեդ Պիտին իր կնոջ Անջելինա Ջոլիի հետ, որը ի դեպ նշեմ դեռ նոր էր ապակինվել եւ բոլորի համար մեծ անակնկալ էր նրա բեմ դուրս գալը։ Ողջույն բոլորին։ Ինչպես հասկացաք, մեր կարողումը այսօր գտնվում է ներկայանալու պատմական պահի։ Եվս մի քանի վայրկյան եւ այս տեզարանավը կհայտնվի երկնքում։ Ինչպես բոլորիս հայտնի է, գիտնականները որ ժամանակ առաջ հայտնաբերել էին անհասկանալի մարմին, որը գրավեր բոլորի շատությունը։ Շատ շուտով մենք բոլորս կունենանք ստույգ տեղեկություն։